Հայաստանում օրենքով գողի կարգավիճակ ունեցող անձ է կալանավորվել։ Վճռաբեկ դատարանը բավարարել է գլխավոր դատախազի տեղակալի բողոքը։ Հոկտեմբերին վերաքնիչ դատարանը մասնակիորեն բավարարել էր պաշտպանների բողոքը, ամբաստանյալի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառելով 10 միլիոն դրամի չափով գրավ, ինչպես նաև Հայաստանից բացակայելու արգել։ Վճռաբեկը բեկանել է վերաքնիչ դատարանի կայացած որոշումը, օրենքով գողին տեղափոխել են քրեակատարողական հիմնար, խոսքը Շաումյանցի Ժիրո Մականոնով Ժիրայր Բրուտյանի մասին է։ Գլխավոր դատախազության ապօրինի ծագում ունեցող գույքի բռնագանձման գործերով վարչությունը պանջ է ներկայացրել դատարանին Ստոնս ընկերության ղեկավար Սուրեն Ավաքյանից, նրա հետ փոխկապակցված 3 անձանցից բռնագանձել Արամի փողոցում գտնվող 3 անշարժ գույք, Աճարյան փողոցում եւ Մաշտոցի պողոտայում գտնվող անշարժ գույքեր մի ընկերության բաժնե տոմսեր եւ մոտ 8 միլիարդ դրամ գումար։ Ստոնս ընկերության անունը քրեական գործերում շրջանառվում էր դեռևս 2019 թվականին, երբ քրեական գործեր հարուցվել տրանսպորտի եւ կապի նախկին նախարար Գուրգեն Սարգսյանի նկատմամբ ըստ քնչական կոմիտեի, եղել է նաև հյուսիս հարավի շինարարական աշխատանքներում որպես ենթակապալառու ներգրաված Ստոնս ընկերության համակարգողը, Մուլտիգրուպ կոնցեռնի տնօրեն Սեդրակ Արուստամյանի եւ գործարար Սուրեն Ավաքյանի հետ դուրս գրել կեղծ հաշիվներ։ Քնչական կոմիտեն 5 անձի է ձերբակալել Queen Music Hall-ում մարտի 29-ի գիշերը տեղի ունեցած ծեծ կրտուքի դեպքով։ Տվյալներ են ստացվել, որ ռազմական ոստիկանության աշխատակիցը գիշերը երկու ընկերների հետ մտել է նշված ակումբ լեպիշ վարկ դրսևորել մատուցողու նկատմամբ, ինչի համար նկատողություն է ստացել անվտանգության աշխատակցից։ Խոսակցությունը վերածվել է վիճաբանության անյոթև ծեծ կրտուքի, որին մասնակցել են ակումբի այլ աշխատակիցներ։ Ռազմական ոստիկանության աշխատակիցը դեմքի շրջանում ստացել է մարմնական վնասվածքներ և տեղափոխվել հիվանդանոց։ Առաջին Հրատվականի տեղեկություններով ռազմական ոստիկանության աշխատակից 36-ամյա Գրիգոր Հովանիսյանը հայհոյանքները տվել նաև դեպքի վար ժամանած ոստիկանների հասցեին։ Ֆիզիկական կուլտուրա և սպորտի ինստիտուտի մանկավարժության և հոգեբանության ամբիոնի վարիչ Հարություն Բաբայանին ծեծի ենթարկած ուսանող 21-ամյա Ալբերտ Նիկոլյանը հարցաքննվելուց հետո ազատ է արձակվել։ Այս մասին հայտնել են քնչական կոմիտեից, նշենք, որ ծեծի ենթարկված ամբիոնի վարիչը փողոստիկանապետ Հայկ Բաբայանի հայրն է։ Հարություն Բաբայանին իր աշխատասենյակում ուսումնական հարցերի շուրջ առաջացած վիճաբանության ժամանակ ծեծի էր ենթարկել Նիկոլյանը։ Մարտի 28-ի երեկոյան Ալավերդի քաղաքի մի բնակիչ հաղորդում է տվել, որ անցած օրվա ընթացքում, երբ իրենք տանը չեն եղել, բացել են մուտքի դուռը և ննջարանի պարանում դրված գիպսե դրամապահոցները ջարդելով գողացել ավելի քան 1.5 միլիոն դրամ և 16,000 ռուսական ռուբլի։ Ոստիկանները պարզել են, որ կատարվածը ոչ թե գողություն է, այլ գողության բեմականացում, իմիտացիա, մոտ 1.5 տարի հաղորդում տվողի կինը տևական ժամանակ ամուսնու աշխատավարձից դրամապահոցներում հավաքած գումարներից պարբերաբար գաղտնի հանել է տարբեր գումարներ կամ ամուսնու խաբելով պահոցների մեջ ընդհանրապես գումար չի գցել և փողը ծախսել է պարտ փակելու կամ կենցաղային այլ հարցեր լուծելու համար։ Եվ որպեսզի ամուսնու հետ խնդիրներ չառաջանան, բեմադրել է ներկայացումը։ Կինը խոստովանել է արարքը, նախաքնությամբ հանգամանքները պարզվում են։ Քնչական կոմիտեն առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցների շրջանառության նոր դեպքի իական հանգամանքները պարզել։ Մարտի 23-ին օպերատիվ տեղեկություններ են ստացվել այն մասին, որ սպիտակ գույնի Nissan Magnix-ի մեքենայի վարորդը Երևանի կենտրոնական գերեզմանատան տարածքում տեղադրում է թմրամիջոցներ։ Մեքենան կանգնեցվել է, ուղևորը դիմել է փախուստի։ 28-ամյա ուղևորը տեղում խոստովանել է, որ մարիխուանան ձեռք են բերել Telegram հավելվածի միջոցով և գումարի դիմաց տեղադրել են Երևանի տարբեր վայրերում։ Վարորդը նաև այլ տեղեր է ցույց տվել, որտեղ թմրանյութ են տեղադրել։ Փախուստի դիմացին հայտնաբերել են 2 երիտասարդներին կալանավորել։ 3 ժամը 10-ի սահմաններում շտաբօգնության խումբը Տաշիր բժշկական կենտրոնը տեղափոխել մի քաղաքացու, բժիշկները հայտնել են, որ վիրավորն ի վիճակի չէ կատարվածի մասին բացատրություն տալ։ Բժիշկները կարողացել են վիրավորին դուրս բերել օրացական վիճակից, նրան ռեանիմոբիլով տեղափոխել են Վանաձորի բժշկական կենտրոն, որտեղից էլ սնավիացիայի ուղղաթիռով տեղափոխել են Երևանի հիվանդանոցներից մեկը։ Վիրավորը Իրանի քաղաքացի 37-ամյա Մեդի Բախտիարինն է, նա Նազարյան Queen Systems-ի կողմից իրականացվող շինարարական աշխատանքը կատարելու ժամանակ մոտ 8 մետր բարձրությունից ընկել է և ստացել նշված վնասվածքները։ Մալաթիայի քրեական հետախույզներն օպերատիվ տեղեկություններն իրացրին բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի գործընկերների հետ։ Մարտի 28-ին առավոտյան 6:30-ին B2 թաղամասում զենք զինամթերք ապօրինի պահելու և կրելու կասկածանքով նրանք ձերբակալեցին և ոստիկանության Մալաթիայի բաժին տեղափոխեցին մայրաքաղաքի բնակիչ 31-ամյա մի տղամարդու իր վարած Նիսանով։ Նա հայտնեց, որ մեքենայում թմբուկավոր ատրճանակ կա, նախաձեռնվեց քրեական վարույթ և նույն օրը մեքենայում կատարված խուզարկության
ընթացքում 31 ամյա տղամարդ ինքնակամ ներկայացրեց ատրճանակը, լիցքավորված 5 փամփուշտով, բայց սա տղամարդու միակ խոստովանությունը չէր։ Ոստիկանների բացատրական աշխատանքի արդյունքում նա խոստովանեց նաև, որ մարտ ամսին Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում կայանված տարբեր մեքենաներից կատարել է հայլիների և հայլու ապակիների գողություններ։ Տղամարդը տեղափոխվել է ձերբակալվածների պահման վայր, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Ոստիկանության տարածքային բոլոր ստորաբաժանումներն են ակտիվորեն պայքարում թմրամոլության և անօրինական թմրաշրջանառության դեմ, իսկ Վարշապատի բաժնի ծառայողների պայքարը հատկապես արդյունավետ էր մարտի 28-ին։ Բաժնի քրեական հետախույզները ստացած օպերատիվ տեղեկություններն իրացրին համագործակցելով Արմավիրի մարզային վարչության գործընկերների և ճանապարհային ոստիկանների հետ։ Մարտի 28-ին ժամը 15:20-ին ապօրինի թմրանյութ պահելու և օգտագործելու կասկածանքով Ծաղկալանջ գյուղում նրանք ձերբակալեցին և իրենց վարած BMW-ով հանդերձ ոստիկանության Վաղարշապատի բաժին տեղափոխեցին Երևանի բնակիչ 31 և 32 տարեկան երկու տղամարդու։ Մեքենայի սրահի տեսանելի մասում կար թմրամիջոցի նմանվող զանգված և 31-ամյա երևանցին հայտնեց, որ մարիխուանան իրենն է։ Շուտով նույն կասկածանքով ձերբակալվեց ու բաժին տեղափոխվեց նաև Էջմիածնի բնակիչ 32-ամյա մի տղամարդ իր վարած Նիսանով։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվեց մարիխուանայի նմանվող զանգվածով երկու փաթեթ։ Նա նույնպես հայտնեց, որ թմրանյութ իրենն է։ Ըստ օպերատիվ տեղեկության երկու դեպքում էլ մարիխուանան իրացրել էր նույն անձը՝ Ծաղկալանջ գյուղի բնակիչ 57-ամյա մի տղամարդ։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վարշապատի քնչական բաժին։ Սա օրվա միակ արդյունքը չէր, նույն օրը ժամը 13:30-ին թմրամիջոց ապօրինի պահելու կասկածանքով Զվարթնոց թաղամասում ձերբակալվեց Էջմիածնի բնակիչ 33-ամյա մի տղամարդ։ Ըստ նրա իր մոտ հայտնաբերվածը թմրանյութ է, իսկ կանեփը հավաքել է վայրաճ թփերից անձամբ օգտագործելու համար։ Նույն բացատրությունը տվեց նաև նույն թաղամասում ժամը 15-ին ձերբակալված և բաժին տեղափոխված տղամարդը։ Գեղարքունիքի մարզի Ակունք գյուղի 22-ամյա բնակչի հայտնելով կանեփն անձամբ քաղել է աշտարակի դաշտերում։ Վաղարշապատի բաժնի անչափահասների գործերով և ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները նույն կասկածանքով նույն օրը ժամը 18:50-ին ձերբակալեցին Էջմիածնի բնակիչ 31-ամյա մի տղամարդու։ Ըստ նրա հայտնաբերված մարիխուանան իրենն է, կանեփն էլ քաղել է վայրաճ թփերից անձնական օգտագործման համար։ Այդ օրն աչքին կան նաև Վարշապատի բաժնի պարեկապահակետային դասակի ծառայողները։ Ժամը 19:15-ին Զվարթնոց թաղամասում նրանք ձերբակալեցին և բաժին տեղափոխեցին նույն թաղամասի 32-ամյա մի բնակչի։ Նա էլ հայտնեց, որ մարիխուանան իրենն է, կանեփն էլ անձամբ է հավաքել վայրաճ թփերից իր համար։ Այս վերջին դեպքերով նույնպես կազմված փաստաթղթերն ուղարկվել են նախաքննական մարմին։ Բոլոր դեպքերով հանգամանքները պարզվում են, իսկ հակաթմրամոլային միջոցառումներն ամբողջ հանրապետությունում նույն հետևողականությամբ շարունակվում են։ Մարտի 21-22-ը ոստիկանության Եղեգնաձորի բաժնի քրեական հետախույզները վետերանների հետ իրականացրած միջոցառման արդյունքում ապօրինի թմրամիջոց պահելու, օգտագործելու և իրացնելու կասկածանքով Եղեգնաձորի Միկոյան փողոցի շենքերից մեկի բակում ձերբակալել և իր Honda Magnish-ի ավտոմեքենայով հանդերձ Եղեգնաձորի բաժին են տեղափոխել 58-ամյա մի տղամարդու։ Փաստի արդիվ նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում իրավապահները մեքենայի սրահում հայտնաբերել են տեղնականաճապուն չորացված մանրացված զանգվածով փաթեթներ, որոնց ընդհանուր քաշը 12 գրամից ավելի էր։ Կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վայոց ձորի մարզային քնչական վարչություն, հանգամանքները պարզվում են։ Մարտի 26-ին կեսգիշերն անց ոստիկանության Եղեգնաձորի բաժնի պարեկապահակետային ծառայության ծառայողներն էլ ապօրինի թմրաշրջանառությամբ զբաղվելու կասկածանքով Արենի գյուղի գործարաններից մեկի տարածքում ձերբակալել և Եղեգնաձորի բաժին են տեղափոխել 47 և 30-ամյա երկու տղամարդու, իրենց վարած Ford Magnish-ի մեքենայով հանդերձ։ Նույն օրը նախաձեռնված քրեական վարույթի շրջանակներում Ford-ի սրահում հայտնաբերվել են դեղնականաչավուն չորացված մանրացված զանգվածներ։ Դեպքի արդիվ կազմված փաստաթղթերն ուղարկվել են Վայոց ձորի մարզային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Մարտի 28-ի գիշերը նույնպես Եղեգնաձորի քրեական հետախույզները ապօրինի թմրաշրջանառության հերթական դեպքը բացահայտեցին։ Նրանք Արենի գյուղի գործարաններից մեկի մոտ ձերբակալեցին և իրենց վարած Opel Magnish-ի մեքենայով հանդերձ ոստիկանության Եղեգնաձորի բաժին տեղափոխեցին 29 և 36 տարեկան երկու տղամարդու։ Նույն օրը մեքենայի խուզարկությամբ հայտնաբերվեց դեղնականաչավուն չորացված մանրացված զանգվածով փաթեթ 5 գրամից ավելի քաշով և մոխրացված հետքերով գլանակ։ Մեքենայի վարորդը հայտնել է, որ հայտնաբերվածը ձեռք է բերել Telegram-ի միջոցով։ Տղամարդիկ և կազմված փաստաթղթերն ուղարկվել են մարզային քնչական վարչություն, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Շենգավիթ վարչական շրջանի քնչական բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում են տեսագրության մեջ պատկերված անձինք։
Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ եւ լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձանց հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձանց ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրանց, որևէ տեղեկություն ունեն նրանց ինքնության կամ գտնվելու վայրի մասին, հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Շենգավիթ վարչական շրջանի քնչական բաժին։ Մարտի 20-ից 27-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4446 խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 133 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստապ վիճակում մեքենա վարող 166, առանց վարորդական իրավունքի վկայականի 245 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 53, գերձայնային ազդանշաններով կամ փարոսիկներով երթևեկելու 3, չամրակապված վարելու 115, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 262, հետիոտնի ոչ սահմանված վայրով անցնելու 410 իրավախախտումներ, 198 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 394-ը տեխնիկական զննություն չանցած, 91-ը թաղանթապատված դիմապակիով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 94 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 6766 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 200 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ վիճակում մեքենա վարող 103, առանց վարորդական իրավունքի վկայականի 450 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարանիշի հետ կապված 69, չամրակապված վարելու 901, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 174 իրավախախտումներ, 295 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 1345-ը տեխնիկական զննություն չանցած, 60-ը թաղանթապատված դիմապակիով, բացի այդ տարբեր կասկածանքով ձերբակալվելու բաժիններ են տարվել 40 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները մարտի 20-ից 27-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 1050 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 39 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստապ 19 վարորդ, 10 մեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 11-ը թաղանթապատված դիմապակիով, 58-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարանիշերով։ Հայտնաբերվել է ԴՀԿ հետախուզման մեջ գտնվող 10 մեքենա, նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 69 դեպք, անցած 1 օրում արձանագրվել է 14 պատահար, 21 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։